Զելենսկին իսպանական Գրանադայում, ինչպես ձուկը ջրում։ Եվրոպական քաղաքական համայնքի 3-րդ գագաթնաժողովի մեկնարկից առաջ պատերազմող Ուկրաինայի նախագահը արևմտյան երկրների ղեկավարների հետ անդադար շփվում է լայն ժպիտով, գրկախառնվում, ձեռք սեղմում։ Եվրամիություն մտնելու երազանքը սրտում Գրանադա մեկնած Զելենսկին ելույթի սկզբում շեշտում է, որ իրենք են Եվրոպան, եւ կասկած չունի Ուկրաինայի նախագահը, որ Եվրոպան հիմա ավելի անկախ է Ռուսաստանից, քան երբևէ։ Մեզնից յուրաքանչյուրը ներկայացնում է Եվրոպան։ Հարգելի գործընկերներ, Ուկրաինայի շնորհիվ ձեր զինվորները հիմա Ռուսաստանի դեմ չեն կռվում։ Մենք չենք կասկածում ՆԱՏՕ-ի հզորությանը, բայց վստահ եմ, ձեզնից ոչ ոք չի ուզում զգալ, թե ինչ կլինի, եթե Աստված մի արասցե, ՆԱՏՕ-ն ստիպված լինի պաշտպանել ձեզնից որևէ մեկին։ Մենք պետք է հաղթենք Ուկրաինայում, որպեսզի Պուտինը չկարողանա ընդլայնել այս ագրեսիան։ Զելենսկին զգուշացնում է, Ռուսաստանի հաջորդ թիրախը կարող են լինել Դաշնության հարևան մյուս եվրոպական երկրները։ Ուկրաինայում խոցված ռուսական յուրաքանչյուր զենք երաշխիք է, որ դրանք Եվրոպայում որևէ մեկի կյանքը չեն խլի, հայտարարում է Ուկրաինայի նախագահը, պնդում, որ հիմա հնարավորություն կա սկզբունքորեն պարտության մատնել Ռուսաստանին։ Ռուսաստանի նրա զինվորականների կամ խամաճիկների ներկայությունը ցանկացած երկրի տարածքում սպառնալիք է բոլորիս համար։ Մենք պետք է միասին աշխատենք Ռուսաստանին այլ երկրների տարածքից դուրս մղելու համար։ Չի կարելի թույլ տալ Պուտինին ապակայունացնել աշխարհի ցանկացած այլ հատված, Եվրոպայի հզորությունը ոչնչացնելու համար։ Մենք պետք է շարունակենք քաղաքական եւ տնտեսական պատժամիջոցներ կիրառել, որպեսզի Ռուսաստանը չկարողանա քաոս ստեղծել։ Զելենսկին թևեր է տալիս Եվրամիության խորհրդի նախագահը, վստահեցնում, շարունակում են ջանք չխնայել Ռուսաստանի նկատմամբ նոր պատժամիջոցներ սահմանելու համար։ Մենք շարունակում ենք ճնշում գործադրել Ռուսաստանի վրա։ Այժմ աշխատում ենք G7-ի հետ միասին ռուսական ադամանդների դեմ պատժամիջոցներ սահմանելու ուղղությամբ։ Սահմանափակումները պետք է ուժի մեջ մտնեն 2024 թվականին։ Մենք շարունակելու ենք Ուկրաինային ռազմական, քաղաքական եւ ֆինանսական օգնություն տրամադրել։ Լավ նորություններ չունի Ուկրաինայի նախագահի համար Եվրամիության անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչը։ Ժոզեփ Բորելը խոստովանում է, Եվրամիությունը չի կարողանա փոխհատուցել Միացյալ Նահանգների կողմից դադարեցված օգնությունը Ուկրաինային։ Բրյուսելը սպասում է, որ Վաշինգտոնը վերանայի այս որոշումն ու վերսկսի աջակցությունը Կիևին։ Իհարկե, մենք կարող ենք ավելին անել, բայց Միացյալ Նահանգները անփոխարինելի է Ուկրաինային օգնելու համար։ Չենք սպասում, եւ սա իհարկե լավ նորություն չէ։ Իմ հույսը, ուկրաինացիների հույսը այն է, որ Միացյալ Նահանգները ուղիներ կփնտրի այս որոշումը վերանայելու եւ Ուկրաինային աջակցությունը վերսկսելու համար։ Օրերս մենք շատ կարևոր զրույց ունեցանք նախագահ Ջո Բայդենի հետ։ Նա անձամբ վստահեցրեց մեզ, որ Միացյալ Նահանգները երկարաժամկետ հեռանկարում կաջակցի Ուկրաինային։ Դուք գիտեք, որ Եվրամիությունը արդեն 82 միլիարդ եվրո է փոխանցել Ուկրաինային, և մենք ակտիվորեն աշխատում ենք 50 միլիարդ եվրոյի օգնության նոր փաթեթը հաստատելու ուղղությամբ։ Գրանադայում Զելենսկին նոր օգնություն խոստանալով Պուտինին մեսիջներ են ուղարկում արևմտյան երկրները։ Այս հանդիպումը խորհրդանշում է նաև այն ուժեղ աջակցությունը, որ Եվրոպական քաղաքական համայնքը ցուցաբերում է Ուկրաինային։ Երկու շաբթի էլ 27 արտգործնախարարներ Կիևում էին Ուկրաինային աջակցելու համար։ Ուստի Դուբլինից Քիշնև ուժեղ ազդանշան է ուղարկվում Պուտինին, որ մենք չենք հանդուրժում ագրեսիան ինքնիշխան պետության դեմ։ Համարի Հովսեփյանը, Վարդ Գրիգորյան, Հայլուշ։